Ողջույն սիրելի հայրենակիցներ, գայթակղությունը շատ մեծ էր ամբողջ քարոզարշավի ընթացքում խոսել Գյումրիի ընտրությունների մասին, բայց ես որոշեցի լռել, չանդրադառնալ ընդհանրապես թեմային, որովհետև այն շատ նուրբ process էր եւ եթե չես մասնակցում ինչ որ միջամտել, ինչ որ բաներ ասել, բացարձակապես տեղին չէր։ Չնայած անկեղծ ասեմ, անունս անդադար շահարկվել է ամբողջ ընտրությունների ընթացքում հայտնի պատճառներից ելնելով, բայց հիմա ինչ եմ ուզում ասել, շատերն են հիմա ինձ գրում, բա ինչ ա լինելու, ինչ ես կարծում, ոնց կլինի, մի բան ասա եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ հիշեցնել 2016 թվականի Վանաձորի ընտրությունները։ Այն ինչ որ այս ընթացքում փորձ է արվում փոքր ու մեծ քաղաքներում անել, մենք դա արել ենք 2016, 17, 15 թվականներին։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2016 թվականին Վանաձորում ընտրությունների ժամանակ Լուսավոր Հայաստանը շատ լուրջ ձայներ հավաքեց եւ երկու այլ ընդդիմադիր ուժերի հետ ստորագրեցինք հուշագիր։ Մինչեւ ավականու նիստը կգումարվեր։ Դե գիտեք, ընտրությունները լինում են հիմա Գյումրիի պարագայում ասում են ապրիլի 16-ին է, այսինքն մի 10 օր եւ ավել ժամանակ է գնում, որ այդ ավականու նիստը գումարվի, որտեղ պետք է ընտրվի քաղաքապետը։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ ՀՀԿ-ն եւ ՀՅԴ-ն միասին, որպես կոալիցիոն գործընկերներ, միասին իրենց ձայներով չէին բավարարում, նրանք չէին կարող միասին այդ ձայներով, որևէ ձևով ընտրել Վանաձորի քաղաքապետին։ Երեք ուժերով ստորագրում ենք հուշագիր, որ պատրաստվում ենք քվեարկել Լուսավոր Հայաստան կուսակցության տեխնացուի օգտին, այսինքն նայեք Գյումրիում նման բան չկա, հուշագիր չեն ստորագրում միմյանց հետ, հայմատություններ են բերում։ Զուտ ուղակի երկու ուժ հայտարարել է, որ կքվեարկի առաջին տեղը ընկած ուժի տեխնացուին, այսինքն Վարդան Ղուկասյանին, եւ բոլորը սպասում են, որ մյուս ուժի ամենաշատ ընդդիմադիր ձայն տարած Մարտուն Գրիգորյանը կհայտարարի, որ ինքը նույնպես կքվեարկի իրավականների հետ Վարդան Ղուկասյանի օգտին, որ եւ այդպիսի հայտարարություն դեռևս չկա։ Ուղղակի կա հայտարարություն, որ Գյումրին չի ունենալու քաղաքացիական պայմանագրի քաղաքապետ։ Հիմա սպասենք եւ Վանաձորի հետ համեմատած այնտեղ մենք հուշագիր ստորագրեցինք, որ որևէ բան տեղի չունենա, արդեն փաստաթղթի մակարդակում ստորագրված թուղթ կա, ասում ենք, որ մենք միասին ենք, ընտրելու ենք ընդդիմադիր միասնական տեխնացուին Վանաձորի քաղաքապետ եւ նիստը գումարվում է փակ գաղտնի քվեարկությամբ, այդ պակասող երկու ձայները փակ գաղտնի քվեարկությամբ քվեարկում են ՀՅԴ-ի եւ ՀՀԿ-ի հետ, ՀՀԿ-ի տեխնացուի օգտին եւ ՀՀԿ-ի տեխնացուին դարձնում են Վանաձորի քաղաքապետ։ Բնականաբար այդ ամբողջ այն օրերը, որ հոսում էին այդ ժամանակահատվածում, ամենաայլանդակ ճնշումներն են եղել, այդ որ հիմա են ասում, բայ-SNN-ն, ես ձեզ վստահեցնում եմ, ադրբեջանա-թուրքական ճնշումներ են եղել ամբողջ այդ ընթացքում, տերոր ուղղակի, ահաբեկչություններ։ Բայց ամեն դեպքում եւ Վանաձորում կարգվում է քաղաքապետ մանդատագողությամբ։ Հիմա ինչ եմ ուզում ասել, որ մենք այս փորձը ունենք, մենք տեսել ենք թե ինչ ա լինում եւ մենք գիտենք, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններով անհնար է կենտրոնական իշխանությունը փոխել։ Դա կարող է ճակ տալ կենտրոնական իշխանության վրա, կարող է խարխլել կենտրոնական իշխանությունը, բայց ինչու եմ սա ասում, որովհետև Գյումրիի ընտրությունները այն մակարդակի են ուռճացվել ամբողջ այս ընթացքում, սարքվել հայոց հարցը, որ անդադար այդ միտքը գալիս է, լավ, ասեմ, որ Ժողովուրդ ջան, մի այդքան ուռճացեք, հետո ասեմ, լավ, թող տեղի ունենա, նոր կխոսենք, ինչու, որովհետև հիմա էլ հայոց հարցը դարձվել է, պարզաքաղաքականացվելով, որ քաղաքականացվի ընդդիմությունը շատ ձայներ տան եւ այլն եւ հիմա արդեն post factum, որ հիմա բոլորը հասկանում են, որ ոնց որ թե հայոց հարցը չէր, ուրիշ process-ներ կան, ուրիշ ջրեր են հոսում գետնի տակ, հիմա արդեն այդ իսկ պատճառով արդեն սկսվում է այդ բանը, այդ տակությունը սառեցվել, որ դե ընտրություններ են, դե օրինակ, ասենք դե parza կենտրոնական իշխանություն կա վարչապետը կգա Գյումրի, վարչապետի ձեռքը պետքա սեղմել, եթե իրանը չհարգես պետքա աթոռը հարգել, այնտեղ սուբսիդիաներ կան, այնտեղ պետական ծրագրեր կան, դե դա այդ ամեն ինչը պետք է հասկանալ, բան հիմա արդեն post factum սկսում այս բաները գնալ, որտեղ քարոզարշավի ժամանակ քիչ ամենում ասեն բանա, այդ քաղաքը կարա անկախանա,
որտեղ Հայաստանի Հանրապետությունում այն այլանդակ սահմանադրությունը, որ գրվել է, եւ այն այլանդակ ընտրական օրենսգիրքը, որ ընդունված է, այդ երկու փաստաթուղթը բավարար է եւ նաեւ բյուջետային համակարգի մասին օրենսդրությունը, որ որևէ տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավար չկարողանա եւ չի կարող անկախ կոպիտ ասած խաղեր տալ։ Դա ուղղակի անհնար բան է։ Հետեւաբար պետք չի մարդկանց անդադար սնուցել ինչ որ բաներով, էլի որ էս կլինի, այն կլինի բան։ Հիմա չեմ ուզում որևէ գնահատականներ տալ, որովհետեւ դեռ process-ներ ընթացքի մեջ են։ Զուտ ուզում եմ հիշեցնել մեր փորձը, եւ այդ փորձից ելնելով է նաեւ, որ մենք որոշեցինք, որ անիմաստ ռեսուրս չվատնենք եւ չմտնենք պարլամենտական ընտրություններից առաջ նմանատիպ պատմությունների մեջ, որովհետեւ բացարձակապես անիմաստ ենք համարել, ժամանակը կգնա, բոլորս կտեսնենք։ Ամեն դեպքում շատ կարևոր են այն ինչ որ տեղի ունենում հիմա, ինչու են կարևոր, որովհետեւ դրանք իրենց ազդեցություն ունենալու են ապագա իշխանության ձևավորման վրա, ինչպես են ազդելու դրա մասին էլ ապագայում կխոսեմ, ովքեր են ընդդիմությունը, այսինքն ընդդիմությունը հաղթում է, ովքեր են ընդդիմությունն, ինչ է նշանակում ընդդիմություն եւ ինչա տեղի ունեցել, այս ամեն ինչի մասին ես խոսելու եմ ապագայում։ Հիմա զուտ ուզում եի համեմատություն կատարել տեղի ունեցող process-ի եւ 16 թվականի հետ։ Ինչ սցենարներ կան ժողովուրդ։ Սցենարը մեկն է ամեն այսպես կոչված ընդդիմադիրը, որը Երևանից դիտելով է այդպես, այսինքն Երևանից որ նայում ես process-ին, հասկանում ես որ դե պետք է բոլոր ընդդիմադիրներն իրար միանան, քվեարկեն առաջին տեղ ընկած ընդդիմադիր տեխնացուի օգտին։ Բայց լոկալ Գյումրիի լեննականյան կոնտեքստում process-ը շատ այլ է լոկալ դիտարկելով։ Դե Երևանից որ նայում ես, հա բնականաբար բավոնց որ դիտենց է լինի։ Լոկալ շատ ջեր են հոսելու եւ հոսում են։ Մյուս սցենարն այն է, որ օրինակ ԿՊ-ն վերցնի եւ ինքը ձայները տա ընդդիմադիր մեկ այլ տեխնացուի։ Էդ էլ է սցենար։ Բայց ԿՊ-ն բնականաբար այդքան ճկուն չի, նման քայլի չեմ կարծում թե կգնա, այսինքն որ ուզենա որ օրինակ Վարդան Ղուկասյանը չընտրվի, կարա իր ձայները վերցնի տա ընդդիմադիր այլ տեխնացուի։ Էդ էլ մի հատ ինչ որ տենց ֆանտաստիկայի բնագավառի սցենար է եւ մյուս սցենարը բնականաբար արդեն ասեցի, դա Վանաձորի հայտնի մանդատագողության սցենարն է, որը մենք ունենք նման փորձ եւ դրա նման մի հատ փորձ էլ եղել է արդեն Ալավերդիում, որը ոչ թե գաղտնի է եղել, այլ հրապարակային։ Մի ուժից մեկը դուրս է եկել, միացել է իշխանությանը եւ վերջիվ ձևավորվել է իշխանությունը այն ձևով, որ պետքա ձևավորվեր եւ այդ ձևով ձևավորվել է։ Եվ այս իմաստով եմ ուզում ասել, որ սիրելի հայրենակիցներ, դեռ 10 քանի օրվա ընթացքում, որ անցնում են եւ կանցնեն Գյումրի ընտրությունների հետ կապված, արվելու է երկու բան։ Նախ տաքությունը նվազեցվելու է, որը հատել է հասկացանք, լավ է ընտրությունները հասկացանք, այդ նվազեցվելու է, որ սառի process-ը, իսկ սառը process-ի ժամանակ արդեն տեղի կունենան համապատասխան գործընթացները։ Հետեւաբար մի բարձրացեք ակնկալիքները եսիմուր, որ հետո էլ հիասթափությունները չգնեն գետնին, որ հարվածը ուժեղ չլինի։ Հանգիստ, այս process-ները, այս գործը հանգիստ է սիրելի հայրենակիցներ։ Սա զուտ ուղակի նախնական դիտարկումներ թե սցենարների, թե համեմատություն Վանաձորի հետ կապված, իսկ process-ին բնականաբար կհետևենք եւ հավելյալ իմ վերլուծությունը կներկայացնեմ process-ի ընթացքում։ Հիմա եթե ավել բան ասեմ այն ինչին ինչ որ հիմա ասեցի, եթե ավել բան ասեմ, պետք է ասեն, նա ուզում է սենց լինի, բան, ես ոչ մի բան չեմ ուզում։ Թող իր հունով գնա, որը ինձ որ հարցում են, ասում են, վերջը ոնց է լինելու, ասում դե իր հունով գնում, ասում են, բա ինչ կլինի, ասում դե ընթացքը ցույց կտա, որպեսզի որ ոչ մի բան չասես, էլի որ թողնես process-ները գնան այնպես ինչպես որ պետք է գնան։ Շատ լավ, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ մեկնաբանություններում ձեր կարծիքը գրեք, ինչ է այս ամեն ինչ նշանակում, ինչ տեղի կունենա, եւ այն հետեւությունները, որ մարդիկ գոռում ճվում են նաեւ այս վերջում սա էլ եմ ուզում ասեմ, այն post-scriptum-ի պես էլի, որ վայ, վույ, փաստորեն իշխանությունը մնացել է նախկինների ու ներկաների միջև, էս ինչ եղավ, վայ, հողը մեր գլխին, բան, սիրելի հայրենակիցներ, մոռացել եք 21 թվականի պարլամենտական ընտրությունները։ Այն հետևությունները, որ ես անձամբ արել եմ 21 թվականի ընտրություններից հետո, հունիս ամսին, դուք այդ հետևությունները փաստորեն 4 տարի անց դեռ չեք կարողանում անել։
4 տարի անցել է, նոր այդ հետևությունները անում եք, որ վայ, վույ, քաղաքական համակարգը, փաստորեն չի առողջացել, վայ, էս ի՞նչ է բան, վայ, հողը մեր գլխին, ժողովուրդ։ Ոնց որ անդադար այսքան խոսում ենք, բանը հետևություններ չեք անում, չեք լսում, ու նաև սա վերաբերում է բազմաթիվ քաղաքական գործիչների եւ քաղաքական ուժերի։ Որտեվ տեսնում եմ այդ քաղաքական ուժերն են, այդ քաղաքական ակտիվիստներ, բաները, ստատուսներ են գրում, վայ, վույ, չի փոխվել, վայ, փաստորեն այս համակարգը չի առողջացվել, հեղափոխությունը չառողջացրեց այս համակարգը, բան։ Բա ինչ էինք ասում այսքան ժամանակ։ Բա ինչ էինք ասում, որ հեղափոխականներն ինչ են անում։ Լավ, այսօր այսքան է, թե ավել խոսամ, արդեն այդ ավել գնահատականներն եմ տալու, բայց հիմա պետք չի։ Լավ մնացեք, ցելի հայրենակիցներ։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, եւ սպասենք դեպքերի իրադարձությունների զարգացումներին։